Antic ժամանակներից մինչ օրս թատրոնն անընդհատ վերելքներ ու վայրեջքներ է ապրել, ընդունելու պատվով հաղթահարել նորագույն տեխնոլոգիաների մարտահրավերները։ Այս ամենի հետ մեկտեղ թատրոնը մնացել է հասարակության ցավի ու խնդիրների հետ, բոլոր ժամանակներում արտացոլել երկրի դիմագիծը։ Կյանքում խղճմտանքից զատ ես ճանաչեցի երկու այլ դատավորների ևս. Աստված և ժողովուրդ։ Առաջինի դեմ մեղանչեցի, երկրորդի դեմ երբեք։ Թեև հայաստանյան թատրոններում եռուզեռ նոր ներկայացումներ են բեմադրվում և կարծես թե թատրոնները փայլում են, բայց սա ընդամենը տպավորություն է, ասում է թատերագետ Անուշ Ասլիբեկյանն ու նկատում. ցավոք մեր օրերում թատրոնը չի ներկայացնում մեր երկրի իրական պատկերը։ Եթե երկրում որևէ քաղաքական, սոցիալական իրավիճակ է ստեղծվում, ապա թատրոնները անմիջապես են արձագանքում դրան, չնայած նրան, որ ցավ է, չնայած նրան, որ վերքը դեռ բաց է, բայց թատերական գործիչները այն մարդիկ են, որ ուժ են գտնում սա բեմից ցույց տալու, որովհետև այսպիսով երկխոսության մեջ են մտնում հանդիսատեսի հետ։ Թատերական աշխարհի պատասխանատուները չպետք է անտեսեն հանրության կողքին լինելու կարևոր գործառույթը, ասում է Անուշ Ասլիբեկյանը։ Հանդիսատեսը միշտ բոլոր ժամանակներում ուզում է բեմից լսել իր խնդիրների մասին, տեսնել իրեն։ Այսինքն այսօր հանդիսատեսը նույնպես ուզում է բեմից տեսնել հայ մարդու խնդիրները։ Արդյոք հայ բեմը արտացոլում է այս իրավիճակը։ Կարծում եմ, որ ոչ։ Թատերագետը մեկնաբանում է թեթև ժամանցային անբովանդակ ներկայացումները հիմնականում ծնվում են ոչ պետական թատրոններում և հանրության լայն զանգվածներին տանում իրենց ետևից։ Կարող ենք բացատրել նրանով, որ գուցե հասարակությունը ծանր ողբերգական դեպքերից հետո ցանկություն ունի մի քիչ թեթևանալու, մի քիչ լեցկաթափվելու, ցավից դուրս գալու, բայց մյուս կողմից էլ մենք գիտենք, որ հասարակական ավելի լուրջ զանգվածները պահանջ ունեն վերլուծելու, խոսելու ցավի մասին, հասկանալու ինչու այդպես եղավ և ինչ ճանապարհով շարժվել, սա ավելի կարևոր է։ Թատրոնների խաղացանկերն ուսումնասիրելիս Անուշ Ասլիբեկյանը հասկացել է հայկական դրամատուրգիան իր տեղը զիջում է արտասահմանյան դրամատուրգիային, բայց մյուս կողմից ուրախալի փաստ է մեջբերում. հայկական թատրոնների խաղացանկերում նկատվում է Շեքսպիրի վերածնունդը։ Հատկապես հետաքրքիր է սոցիալական և քաղաքական ցնցումների հատվածներում միշտ Շեքսպիրը առկա է եղել մեր բեմերում և միշտ արտացոլել է տվյալ ժամանակը։ Հետաքրքիր է, որ բոլոր Շեքսպիրյան ներկայացումները եղել են նորարարական, այսինքն մեր ռեժիսորները միշտ բնազդաբար զգացել են, որ այդ հանճարեղ դասականը կարող է այսօրվա մասին ամեն ինչ ասել։ Թատրոն տանիքում մենք տեսնում ենք 3-4 Շեքսպիրյան բեմադրություն դրամատիկական թատրոնում, կամերային թատրոնում, բայց մյուս կողմից արդյոք չի խոսում մեր բեմադրիչների ժամանակի հետ, ժամանակակցի լեզվով, ժամանակակից դրամատուրգի հետ համագործակցության միջոցով խոսելու վախից, ինչու են նրանք խուսանավում։ Պատմության ընթացքում բազմաթիվ թատրոններ են կառուցվել, բայց ում մտքով կանցներ, որ մի օր թատրոնը կարող է տեղակայված լինել հենց այստեղ, տանիքում։ Հասարակությանը թատրոն բերելու այս այլ ընտրանքային լուծումը տանիքում թատրոն դիտելու մշակույթը հաջողություն է գրանցել։ Մեր թատրոնը ավելի շատ անդրադարձել է ոչ թատերասեր հանդիսատեսի վրա, այսինքն մենք թատրոն ենք բերել մարդկանց, ովքեր որ հետաքրքրված չէին թատրոնով, և վերջի տարիներին ըստ երևույթի թատրոնի հանդեպ հետաքրքրությունը ավելի աճել է առհասարակ աշխարհում։ Այլ ընտրանքային ոչ դասական սկզբունքներով աշխատող թատրոնները նպաստում են, որ հանդիսատեսը ներգրավվածություն և հետաքրքրություն ունենա դեպի թատրոնը։ Թատրոն տանիքումի համահիմնադիր Շողեր Խաչատրյանն իրենց հաջողության գաղտնիքը պատերից դուրս, բաց երկնքի տակ, հանդիսատեսին սեր ու ջերմություն փոխանցելն է համարում։ Մեր թատրոնը Սերակիսում ու մեր դերասանները, ստեղծագործական խումբը իրենց սերը կիսում են ներկայացումների միջոցով, և մեր ամբողջ գաղափարախոսությունը թատրոնի դրա շուրջ է կառուցվում։ Տանիքում բեմադրվող ներկայացումները մեծամասամբ դասական ստեղծագործություններ են, որտեղ գերակշռում են մարդկային հարաբերությունները։ Յուրաքանչյուր անձին կպնող հարցեր են, մարդիկ
Ոնց ես գում, օրինակ, սերը, ոնց ես իրահարվում, սենց հարցերի շուրջ է մեր ներկայացումների հիմնական թեման պտտվում և այդ իմաստով ավելին լայն է դառնում։ Դերասան Արմեն Մարգարյանն արդեն 20 տարի բեմում է, այս հարթակում խաղալ առանձնահատուկ է համարում։ Յուրաքանչյուր երիտասարդ ստեղծագործող ձգտում է ազատ հարթակում ստեղծագործել, որտեղ չկան որևէ պարտավորություններ, այսինքն ռեժիսորները պարտավորված չեն, ենթադրենք գնում են ինչ-որ մի թատրոն իրենց գաղափարով և իրենք պարտավորվածություն ունեն բեմադրել այդ թատրոնի դերասանների հետ, այստեղ նման պարտավորվածություն չկա։ Թատրոնի դասական բեմից դեպի տանիք ձգվող ճանապարհը լի է բացահայտումներով, տանիքի բեմում ոչինչ աննկատ չի մնում, ասում է դերասան Արմեն Մարգարյանը և կարևորում հանդիսատեսի ու դերասանի անմիջական շփումը։ Իրականում դերասանների համար վտանգավոր է, ինչու, որովհետև դու շատ մոտ ես հանդիսատեսին և դու իրավունք չունես ոչ մի վրիպումի։ Սա դպրոց է որոշակի, որովհետև երբ որ դու այս դպրոցից հետո հայտնվում ես մեծ բեմում, որտեղ օրինակի համար շատ բաներ կարող է հեռավորության շնորհիվ չերևան, բայց դու անկախ քեզանից դու դառնում ես մաքսիմալ պատասխանատու։ Ի դեպ, թատերական ներկայացումները տանիքում վայելելու հնարավորություն ունեն նաև ԱՄՆ-ում բնակվողները, բացվել է այլընտրանքային թատրոնի երկրորդ մասնաճյուղը։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։